Kristallayn hamovjur patmakan aghpyurits Voskanyan herach Tavushi mars gyugh verin karmir aghpyur Hartsas hetevialne Argeli varchapet Ambogh ashkharum mielofibroz kochvogh hivandutyan dem paykharum vorpes yerkarasnen kyankha ashghatunakutyunan ka դեղամիջոց, որը կոչվում է ջակավի։ Այդ դեղամիջոցը Թուրքիայում, Վրաստանում, նույնիսկ պատերազմող Ուկրաինայում, Ռուսաստանում եւ այլն, Հնդկաստանում, բացարձակ համարյա բոլոր երկրներում անվճար են տալիս այդ հիվանդներին։ Հիմա այս 5 տարի այդ հիվանդությունով տարապում եմ։ Ու պետությունը այդ դեղը չի տալիս։ Ես ահագին առել եմ այդ դեղը ժամանակին, բայց քանի որ հնարավորություններս չի ներել, որ ես անընդհատ լիարժեք կարանամ առնեմ, աշխատունակությունս ու առողջությունս սկսել է կտրուկ վատթարանալ։ Հարցս հետևյալն է. Ինչն է խնդիրը, որ մեր պետությունը այդ դեղը, այդ դեղամիջոցը անվճար չի տրամադրում իր հիվանդներին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ առողջություն եմ մաղթում եւ իհարկե տեսեք մեր երկրում կան դեղերի անվճար տրամադրվող դեղերի ցանկեր եւ այդ ցանկերը անընդհատ ընդլայնվում են եւ ես գիտեմ որ 2024 թվականի բյուջեով մենք այդ դեղերի անունները անվճար տրամադրվող դեղերի ցանկը ընդլայնելու ենք։ Տեսեք նաև պրակտիկայում մենք հետևյալ խնդրին ենք հանդիպում, որովհետև ակնհայտորեն նույն հիվանդության բուժման համար կան տարբեր դեղամիջոցներ, ընդ որում տարբեր ազդեցություններով, տարբեր գներով, տարբեր հասանելիությամբ եւ այնուամենայնիվ մենք ձեր նշած հիվանդության համար Հայաստանի Հանրապետությունը տրամադրում է դեղամիջոց, որը չեն կարող ասել, որ վատ դեղամիջոց է, որովհետեւ բոլոր դեղամիջոցները ձեռք բերելու առաջ փորձակվում են, նրանց էֆեկտներն են հաշվի առնվում եւ մեր անվճար տրամադրվող դեղերի մեջ կա դեղ, որի անունը հիդրեա է, ինձ առողջապահության նախարարությունից են ասել, եւ երբեմն նաեւ պետք է արձանագրենք հետեւյալը, որ մենք փորձում ենք այնպես անել, որ պետական բյուջեի միջոցներից իրականացվող ծախսերի մեջ ընտրենք կոնկրետ հիվանդությունների համար նախատեսված դեղեր, որտեղ գին որակ հարաբերակցությունը լինի բալանսավորված եւ տրամաբանական, որովհետեւ մենք իհարկե մի հիվանդության վերաբերող դեղեր չենք տրամադրում քաղաքացիներին, այլ տասնյակ, եթե ոչ հարյուրավոր հիվանդությունների վերաբերյալ դեղեր ենք տրամադրում, եւ նաեւ բայց այդ վիճակները կան, երբ որ մարդը իրեն ավելի լավ է զգում կոնկրետ դեղամիջոցի պարագայում, բայց երբ այդ դեղամիջոցը օրինակ Հայաստանի Հանրապետությունում գրանցված չէ, նաև այդտեղ կա բարդություն, որ մենք պետական բյուջեի միջոցներից այդ դեղերը գնենք, բայց նաև ուզում եմ ասել, որ մենք առաջիկայում նաև խնդրի լուծման հետևյալ տրամաբանությունն ենք առաջարկելու, դուք տեղյակ եք, որ 2024 թվականից առողջապահության ապահովագրության կամ առողջապահական ապահովության համակարգ են ներդրվելու եւ ընդ որում առաջին փուլում պետական բյուջեի միջոցների հաշվին այդ ապահովությունից կամ ապահովագրությունից օգտվելու են առավել խոցելի խավերը եւ այնտեղ մենք նախատեսել ենք մեխանիզմներ, երբ որ ապահովագրվածը հնարավորություն ունենա որոշակի ճկունության, որ ինքը իր նախընտրած դեղերը ձեռք բերի, մասնավորապես կարծում ենք առողջապահության ապահովագրությունը արդեն որը ներդրվելու է
2024 թվականից իհարկե փուլային եղանակով նաև ձեր բարձրացած խնդիրները լուծելու հնարավորություն կտա եւ այնքանով որ դուք երևի ըստ ամենայնի նաև ապահովագրված մարդիկ հնարավորություն կունենան իրենց նախընտրած դեղերը օգտագործել, որովհետեւ ես տեսնում եմ, որ մենք նաև դեղերի կարիք ունեցող քաղաքացիների համար արդեն ոչ թե դեղերն ենք կոնկրետ տալու, այլ որոշակի դրամական աջակցություն ենք ցուցաբերելու կամ դրամական ֆոնդ է նախատեսվելու, որով քաղաքացիները հնարավորություն կունենան նաև իրենց նախընտրած դեղերը ձեռք բերել եւ նաև որոշակիորեն ընդլայնվելու է, ինչպես ասացի, այն դեղերի ցանկը, որոնք նախորդ գոյություն ունեցող ծրագրի շրջանակներում քաղաքացիներին եւ բուժառուներին կտրամադրվեն կառավարության կողմից։ Ամեն դեպքում պիտի ասեմ, որ նման հարցեր իսկապես մենք հաճախ ենք տեսնում նման հարցեր, այդ հարցերի բարդությունը ինչու՞մ է կանոնում, որ իրենք այսպես ասած միջին վիճակագրականից տարբերվում են։ Երբ որ օրինակ կա դեղ, որ Հայաստանում ակնհայտորեն 50,000 քաղաքացի ունի դրա կարիքը, կառավարության գործը այդտեղ հեշտանում է, որովհետև կողմնորոշվում ենք եւ միանգամից խոշոր գնում ենք անում հնարավորին զլավ տեղ եւ մարդկանց տրամադրում ենք, բայց նույնիսկ 50,000-ի մեջ լինում են դեպքեր, երբ որ քաղաքացիները ասում են, որ գիտեք, մենք այդ դեղը չենք ուզում կամ այդ դեղը չի մեզ վրա ավելի լավ ազդում, այլ մյուս դեղը, այստեղ կառավարության ճկունությունները հասկանալիորեն որոշակի սահմանափակ են, բայց նաեւ ձեր հարցը եւ ձեր դեպքը, որովհետև նման դեպքերի ենք առնչում, փորձում ենք առողջապահական ապահովագրության մեխանիզմով հասցեագրել, որը, ինչպես ասացի, 24 թվականից արդեն կսկսենք իրագործել։ Առողջություն եմ մաղթում էլի, ամեն դեպքում նաև ձեր հարցը լրացուցիչ կքննարկենք։ Շարունակում ենք մեր ընթացքը եւ անցում կատարենք հաջորդ հարցին, որը կրկին մարդկանց լայն շրջանակների է վերաբերում։ Առաջարկում եմ հետևել տեսահարցին։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան, ես Նիժաննա Թամրազյանն եմ, Արցախից։ 2023 թվականի սեպտեմբերի 27-ին Բեռնի տեղահանվելուց հետո ընտանիքիս հետ բնակություն եմ հաստատել Սյունիքի մարզի Կապան քաղաքում։ Այսօր